հետաքրքրին եւ բան, բայց այնքան զանգվածային լրատվությամիջոցները ես եղանակով բանջարեցնել եմ ավելի ճիշտ։ Բայց ինչքան տարածք են առաջ եկել։ Ինչքան տարածք են առաջ եկել թեմայի վերաբերյալ, վերջացնի, վերջացնի։ Իսկ պաշտպանության նախարարության կողմից ձեր հարցի պատասխանը կլինի տեղին եւ կոնկրետ իմ կարծիքով եւ հնարավոր կլինի նաեւ ժողովրդին տեղեկացնել։ Ես ինֆորմացիա պաշտպանության նախարարության։ Իսկ դուք տեղեկություն ունեք վերականգնվել։ Տեղեկություն ունեք որքան հատված են առաջ եկել։ Դիրքերը չէ, դիրքերի մասին չէ, տարածքներ, որոնք իրենց վերահսկողության տակ են հայտնվել։ Թեմայի պետք է շարունակությունը։ Ուրեմն պաշտպանության նախարարությունը նաև գլխավոր շտաբի պետը զանգվածային լրատվության միջոցներով հայտնել է ինչքան տարածք են անցել, ինչ խորության եւ ինչ լայնության։ Ինձ արդյունքով ես ուղղում կտամ ձեր շտաբի պետին, գլխավոր շտաբի պետին, կարող եք ձանով նայել, ես լրատվությունը չեմ։ Մի բան, տեղահանվածները վերադարձել են ջերմուկ, ինչպես նաև եղել էին։ Սոցիալ-նախարարությունը հեռացել է ջերմուկի տարածքից, սակայն մենք զրուցել ենք ջերմուկցիների հետ, բնակիչներն ասում են, իրենք սեպտեմբերի 13-ից հետո շարունակում են տեսնել ադրբեջանական այն խմբի, որոնք ժամաներ եկել էին մեր սեփականցեր Հայաստանի տարածք, և միջոցով էլ այդպես հարցը հստակ հասկանալ նորից դասեր ծստեյության այո։ Շտաբի պետը այո ասաց, որ նա հեռացել է այն խումբը, ադրբեջանական այդ խումբը ստորաբաժանում է հեռացել է, բայց բնակիչները մեծ է ծույցի մասին, որ իրենք տեսնում են։ Ես ծրում եմ հարցի դեր շտաբի պետին տա։ Ես տեղեկություններ ունեմ, որ ինչ-որ դեր շտաբի պետն է ասել։ Հիմա մեր տեղեկություններով իրանք շարունակում են այդպես գտնվել։ Մեր տեղեկություններով, բայց եթե պաշտպանության նախարարության գլխավոր շտաբի պետը ավելի լավ է դիտարկում, որտեղ իրանք բոլոր այդ հնարավոր միջոցներն ունեն այդ ախտակական եւ այլն։ Ասում են սնունդը կվերջանա, կհեռանան։ Ձեզ կլսեմ, ուրի հարգելի ներկայացնել են նկատել անձեն աչքով։ Այո, այո, բայց լրացուցիչ որ հատվածում դիտական չեմ կարող ասել, որովհետեւ եթե գլխավոր շտաբի պետն ասել է գնացել է, ամեն դեպքում մենք տեսնում ենք։ Բայց դուք աշխատեցեք։ Որ հատվածում։ Մենք տեսնում ենք որոշակի տեսանելի տարած, որը որ ավելի հասկանալի հնարավոր է տեսնել։ Դա ջերմուկի կենտրոնից հնարավոր է տեսնել ավելի տարածված։ Չեմ ուզենա մանրամասնել, ջերմուկից հնարավոր է տեսնել։ Պարոն Մարսպետ, եթե մենք ճիշտ խմբի մասին խոսում, ապա Գենշտաբի պետը ասել է, որ կսովածանան, այսպես ասած, սնունդը կվերջանա, կթողնեն կհեռանան։ Հիմա փաստորեն իրենք շրջափակման մեջ չեն եւ սնունդի հարցը լուծել են։ Որ մնացել են այդտեղ։ Հարգելիներս, ամենայն հարգանքով ձեր նկատմամբ դուք թողում եք տալի գլխավոր շտաբի պետի խոսքերին, որի մեկնաբանությունը ես իրավունք չունեմ։ Հիմա մարդը մեկնաբանություն տալ Գենշտաբի խոսքերին, իրանք ինչ կանեն, հետո լավ կլինի հարցերը իրենց։